Բոլորս քաջատեղյակ ենք, որ բազմաթիվ անգամներ շեշտվել է, որ եկեղեցին է մնացել այն կառույցը, որ պահպանում է հայությունը եւ հայկական արժեքները։ Իսկ իրար հաջորդականությամբ դուք արդեն տեսել եք, թե ինչքան են կառույցները ոտնահարվում եւ ամենտեղ ուզում են իրենց ձեռքը դնել իրենց նպատակներին հասնելու համար։ Սա ակնհայտ է, ինչքան էլ փորձեն ձևափոխել, հորինվածքներ դնել, թե ինչ որ բարենորոգումներ են ուզում անեն, բացառվում է բարենորոգում, երբ որ իշխանության են գալիս մի քանի տարով, բայց փորձում են 1700 տարվա եկեղեցական պատմության մեջ բարեփոխումներ ինչ որ թվացյալ իրականացնել։ Հրայր Սարկավագ, գիտեք, սկզբում Բագրատ Սրբազանը եղավ, հետո Միքայել Սրբազան, հիմա արդեն վեհափառը, մինչև որտեղ է գնալու սա։ Ես չեմ ուզում զատորոշում դնել, բայց եթե ուշադիր հետևեք, թե ինչպես է զարգացել, սկզբից եւ էդ իրենք հենց փորձել են վեհափառի նկատմամբ ինչ որ քայլեր անել, իրենց ինչ որ իրավունքներ են վերապահել աներազելի։ Բայց ցույց է տվել փորձը, որ իրենց հաջորդական քայլերը հետեւյալն են եղել, այսինքն այն սրբազանները, ովքեր անմիջապես վեհափառի կողքին են, ովքեր հեղինակություն են, հենց իրենց են սկսել սկզբից կամաց-կամաց փորձել ինչ որ վնասել, եւ հիմա արդեն փորձում են արդեն վեհափառին։ Տեղյակ եք, չէ՞, հաջորդականությունը, Մկրտիչ սրբազանն էլ կար, հետո վեհափառի եղբայրը Եզրա սրբազանը, հիմա իրենց պարզ տրամաբանությամբ ոնց որ թե նպատակին են ուզում հասնել։ Նպատակը ո՞րն է ձեզ գլխատել հայոց եկեղեցին։ Դրա համար ասացի, աներազելի մի բան է իրենց համար։ Շատ-շատ փորձություններ է հաղթահարել հայոց եկեղեցին։ Ցավալի է անշուշտ, որ այս անգամ փորձությունը հենց հայ ազգի մեջ է, բայց եկեղեցին Աստծու օրհնությամբ է գործում։ Հասկանալի, շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, մենք։